Ցելիերո ստադիտողներ մենք վերադարձանք սա երկրի առավոտն է, որը կոչվում է Բարև երկիր։ Բարև երկիր։ Բարև, թող խորը բարի ընթաց կստանա, թող ձեր տրամադրությունը շատ բարձր լինի եւ ոչինչ չմթագնի ուղղակի ձեր։ Երբ նախապատրաստվում ենք այսօրվա եթերին, մեր կոորդինատոր Սոֆի հետ քննարկում ենք հյուրերի շարքը, ում հետ կարող ենք զրուցել տարատեսակ թեմաներ, հետո ասացի, դե մի հյուր էլ հրավիրիր, որ մեր էստրադայի կատարողներից լինի, բայց որ իմ ու Լուսինեի համար հաճելի լինի, որ մեր ոնցից ինչ որ մեկին, ու ասես Սոֆ ջան, տես, մեզ ուրախացնես, ոսանքից ասեց Արտուր Սպիրյան, ոնց ես նայում, ասի ոնց եմ նայում, միշտ նայել եմ նրա տեսահոլովակները, միշտ սպասել եմ նրան, միշտ էլ եղել է պահ, որ Արտուր իր ծայրակը շիր խոսքը ասել է, եւ այսօր, այս առավոտ Սոֆիանա կնկալ է ինձ, Լուսինեին եւ ձեզ, դիմավորեք, ինչ որ շատ ակտիվ է, լավ է, նորմալ է, Արտուր Սպիրյան, ողջույն, բարի գալուստ, բարև. Շատ ուրախ եմ եկել ես։ Բարև երկիր։ Մեծ հույսեր ունենք, որ այսօր լավ զրույց կունենանք հանրային թեմաներով, երաժշտական թեմաներով եւ զուտ մարդկային թեմաներով, Արտուր։ Ինչ տրամադրվածություն ունես դու։ Լավ, լավ, դու գիտեք, ձեզ հետ միշտ լավ է ստացվում զրույցը, որովհետեւ ինչ որտեղ նման ենք մտածում։ Շատ լավ է, դա արդեն ժամանակի ընթացքում նաեւ սոցիալական կայքերը մեզ հուշեցին այդ մասին, որ ինչ որտեղ միանման ենք մտածում։ Այո, լավ է դա արդյոք, թե ո՞նց։ Իհարկե լավ է։ Եվ այսպես, Արտուր Սպիրյան, հանրային տարատեսակ դրսևորումներում շարունակում ես ակտիվ լինել, մի արցան տանեն դու տուտ կակ տուտ ռուսերեն ասած, հա, մի անգամից հայտնվում ես դեպքի վայրում, որքանով է լսելի դարձել արվեստագետի կամ պարզապես հանրային մարդու կարծիքը մեր օրերում եւ այս քո պայքարի ընթացքում ինչ արդյունքներ ես գրանցել քո փոքրիկ մատյանում, այսպես բացում ես, այս ինչ թվական, այս ինչ իրադարձություն, ես գնացի ու այսպես պայքարեցի։ Եկտես հիմա զմերը մի քիչ ստացվում պայքարը։ Այս չնայած շատ խնդիրներ կան, որ պետք է լուծվեն, թե քաղաքաշինության, թե էկոլոգիայի մանավան, թե սննդի անվտանգության, ամեն բնագավառում այնքան շտկելու կարիք կա, ու ժամանակին որ չի շտկվե, դրանք կուտակվել են, այդ խնդիրները կացրացել են։ Ես չեմ շտկողը, ես ուղղակի նկատում եմ եւ չեմ կարողանում չբարձրաձայնել, որովհետեւ քանի որ մենք փոքր ազգ ենք, քիչ ենք, պետք է առողջ լինենք, պետք է շատ հարցերում պետք է համախմբված ու կարողանանք պայքարել ու լուծել շատ-շատ հարցեր։ Համախմբվածությունը շատ լուրջ խնդիր է, հատկապես երբ մենք երաժշտության մասին ենք խոսում, մարդիկ, ովքեր սիրում են լսել, են դասարակվել են որակյալ երաժշտությամբ, նրանք հատկապես մեծագույն ցավով են այսօր շնայում ստեղծված իրավիճակին, հա։ Շատ համախմբումը, որը չկայացավ ավելի որակյալ արտիստների մոտ, եղավ, փաստորեն ու շատ ավելի ուժեղ ստացվեց անորակության ներկայացուցիչների մոտ, եւ նրանք կարողացան նվաճել ամբողջ դաշտը։ Ես չեմ կարծում ճիշտ էր մեկնաբանությունը չստացվելու, որովհետև չի կարող չստացվել արտիստները, եւ դա ստացում է, եւ դա ոչ թե եթերում ենք տեսնում, այլ դալիճներում է կատարվում, այն լավ ձեր ասած են, լավ երաժշտությունը, լավ արտիստների ելույթները մենք տեսնում ենք նկուղներում, դալիճներում, մեծ համերգներ անում, որոնց մասին մենք ընդհանրապես հեռուստատեսությամբ ոչ գովազդվում ա եւ ոչ էլ իմանում ենք դրանց մասին։ Ուղղակի հեռուստատեսությամբ այս տոն օրերին մեր երեխաները տեսնում են այդ տահաճ համերգները, որ քանի անգամ ես միացրել եմ ու անջատել եմ այդ համերգները։ Գիտեք, երբ եք վերջին անգամ համերգ տվել։ Համերգ տվել եմ 1-3 ամիս, 1 ամիս առաջ։ Իսկ հետո՞։ 1 ամիս ու կես առաջ, 2 ամիս առաջ, այսինքն մենահամերգ չի եղել, բայց բավականին մեծ համերգ էր Ավետ Բերբերյանի համերգներ մեր օպերայի բալետի թատրոնում, եւ
Արամոյի համերգին մասնակցեցի, նաև գիտեք Արթուր Գրիգորյանի հեղինակային երեկոն եղավ, մասնակցեցի 3 երաժշտական իրադարձություններ։ Իրադարձություններ, բացի դրանից, գիտեք ջազ բենդի հետ եւ Հայաստանի ռադիոյի սիմֆոնիկ օրկեստրի հետ բավականին համեր, իսկ դրա մասին ոչ մի անգամ չեմ տեսել, որ հերոս որևէ հերոստատեսություն բացի Արթուր Գրիգորյանի համերգից որ այդ մասին ասվի։ Երբ հիմա մտովի փորձում տեղափոխվել մոտավորապես 20 տարի առաջ, ստացվում է մոտավորապես այո 20, գուցե մի տարի, երկու տարի քիչ, ես մենք դեռ տակավի երիտասարդ էինք, տակավին այսպես պատարիներ նոր մուտք էինք գործել, այո, այս ասպարես, ռադիո, հերոստատեսություն, հատկապես ռադիո, որ այն ժամանակ շատ լուրջ նշանակություն ուներ, ու մի քիչ էլ այդ երիտասարդությունը բոլորից տարբերվելու, այդ յուրահատուկ երաժշտություն լսելու ցանկությունը հիմնականում է ստիպում էր մեծ մասամբ հեռու մնալ հայկական երաժշտությունից, այսպես ռոք, ջազ այս կողմերում, բայց մեզ համար մեծ պատիվ էր առանձնացրած այդ բոլոր երիտասարդ հաղորդավարները իրենց համար ունեին Արթուր Իսպիրանին, որ անընդհատ հնչում էր հատկապես այդ տարիներին, ես հիշում եմ ալբոմ թողարկվեց, թե քայլ արվեց Stevie Wonder-ի մի քանի ստեղծագործություններ լրիվ ուրիշ տարբերակով ներկայացնելու, ու մեզ համար այսպես ամեն անգամ, երբ որ տարածքում հայտնվում էր Արթուր Իսպիրանը, դա նույն բանն էր, կարծես տարածքում հայտնվում էր Ջորջ Մայքլը։ Այսօր այդ զգացողությունները մի տեսակ ես չեմ նկատում, թե մենք չունենք այդ զգացողությունը։ Մենակ մեզ մոտ չի, ամբողջ աշխարհումա որ չի նկատում։ Ես հիմա, ասենք, շատ եմ հետազոտում այսօրվա էստրադան, այսօրվա փոփ երաժշտությունը, եւ այնտեղ էլ է նույն բանը կատարվում, այդ ռաբիզությունը, այդ որ այստեղ կա, նույն ձևի այնտեղ է, լսում ես ու չես հասկանում ինչն է գրավում։ Քիչ հակառակվեմ, ասեմ ինչու, կա համատարած ռաբիզությունը, այո, բայց ամբողջ աշխարհում, ամբողջ աշխարհում, բայց այսինքն ռաբիզություն չասեմ, անվորակ, անհասկանալի, չեն կորել ճիշտ արտիստները, հասարակ բանելի ամեն անգամ ասում եմ, նորից հայտարարեմ, հա, երբ որ չեմ կարծում, որ ինչ-որ միտեղ եթե գրիմ Coldplay-ը հայտնվի կամ One Republic-ը, կամ որ այդ ժամանակ միևնույն է այդ զգացողությունը կլինի մեզ մոտ, դա բայց խոսքը վերաբերվում է այսօրվա եթերը ինչա տալիս ամբողջ աշխարհում, էլի շատ անճաշակ ստացայի սիրարները, բայց ավելացել են էլի Գուլդինգները, Զարա Լարսոնները, որոնք միջին ստատիստիկ արտիստներ են, որոնք մեծ արտիստ չեն համարվում, մեծ արտիստները այնուամենայնիվ իրենց չափով, բայց եկեք խոսենք մեր մասին, այսօր մեր ցավը, ցավը մեր ուր գնաց այդ ուզում, իմ ցավը մեր եթերն է, մեր երաժշտական կյանքն է, մեր, այսպես ասած, շոու բիզնեսն է, որը դենց էլ չտեսանք, դա։ Հա, չգիտեմ, երևի ամեն ինչ ես կարծում եմ հեռուստաընկերությունների մեղավորությունն է, ռադիոկանալների մեղավորությունն է, որ թույլ են տալի եթերում ամեն ինչ։ Իդեպ ամեն ինչ թույլ տալը, վերջերս հասկացա, ալիքներից մեկը իմ առջև բացեց ողջ պալիտրան, ամենասարսափելի երաժշտության, որ կարող է լինել, որ նույնիսկ ես տեղյակ չէի այդպիսի երաժշտության մասին, կա ու մեծ հաջողությամբ այդպիսի երաժշտությունն այսօր սփռում է նաև ռադիոկայաններից, որոշները եւ այլն, առանց կենտրոնանալու, առանց անուններ ասելու, մարդիկ շատ լավ գիտեն, բայց կենտրոնանանք Իսպիրանի ասած այն մտքին, որ ամեն դեպքում լավ երաժշտությունը փոքր, բայց մի քիչ հաղթանակ ունեցավ։ Տես, եթե համեմատենք տարիներ առաջ, շատ նորաձև էր, ակումբներ բացել, այսպես ասած էստրադային աստղները մինուսներով կամ պլյուսներով շատ ավելի հաճախ երգում են, ու դա համարվում էր ակումբ, իսկ այսօր ակումբներում մենք ունենք ձևավորված լավ խմբեր, ինքդ էլ լավ տեղյակ ես, որ քիչ են, բայց լավն են, քիչ են, բայց լավ, զարմանալի է, որ այս միջավայրում, այս վատ երաժշտական միջավայրում, ասենք, տեսնում ես մի համույթ, որը քեզ շշմացնում է իր որակով, իր թե երաժշտական նվագային որակով, թե վոկալային կատարումներով, աղջիկներ, երիտասարդ տղաներ, որոնք գիտես մեկ-մեկ, որ ես ասում եմ, հեռուստատեսությունից աղպես աղբով կերակրում են ժողովրդին, ես թե արվեստ երաժշտական նկատի ունեմ, մեկ-մեկ դա դառնում, հա, դառնում, դա ինչ որտեղ պարարտանյութ է, որպեսզի լավ աճեն ավելի լավ, աճեն ավելի լավ, ամեն դեպքում կանում ու
ու՞մ ես առանձնացնում, թե դժվար է հիմա առանձնացնել։ Հիմա դժվար է ասեմ, բայց շատ խմբեր նկատել եմ ես, որ շատ քիչ եմ գնում ակումբներ, գիտեք ինչի պատճառով, ծխի պատճառով, որովհետև վենտիլյացիայի հարցը լավ չի լուծված, հետո այդ ծուխը ես չեմ կարողանում տանել, ունել կինս եւ Եվ այս առումով դուք այս առումով ես միակ չէ, միակ տեղը որ գնում ենք դա Քաֆեշյան թանգարանի ջազ լաունջնա, որ վերևը որտեղ չի կարելի ծխել եւ ուտել։ Հա, միակ տեղը որ կարողանում ես գնալ ու որակով երաժշտություն են մատուցում այնտեղ, շատ որակով, այսինքն ամեն պատահական մարդ չի կարող այնտեղ համերգ տալ։ Հա, շատ կիրթ երաժշտություն են մատ ու դու գնում ես պարզապես լսում ես երաժշտություն, նայում ես Երևանին։ Շատ քիչ արտիստներ կան, բայց նրանցից կոնկրետ արտիստներ այսօր մեր օրերում ապրող կարողանում են այնուամենայնիվ պնդել իրենց տեսակը այսպիսին, իրենք առաջարկում են այս երաժշտությունը, չեն կոտրվում ու հաջողում են, բայց շատերը ճանապարհի կեսից շեղվում են եւ այլն։ Ենթադրում եմ մարդկային տեսակից է նրանց ընդհանուր գեղագիտական ունակություններից է եւ այլն, ովքեր ոչ։ Ինչու՞ չէ, ֆինանսական տեսակ, երբ որ ի՞նչ մախ։ Բայց ֆինանսական օրինակը նորից վերադառնալով էլի մոտավորապես 2 տասնամյակ առաջ, նույնիսկ մի փոքր էլ ավելի, ֆինանսական վիճակը լավ չէր երկրում, մի փոքր ավելի վատ էր, քան հիմա նույնիսկ կարելի ասել։ Բայց այնուամենայնիվ մենք մեր սերունդը մեզ համար բացահայտեց նույն Արթուրի Սպիրյանին հենց այդ ժամանակ, այդ ֆինանսական ծանր պայմաններում։ Ինչու եմ ես առանձնացնում Արթուրի Սպիրյանին, թերևս գուցե կարծիքի ոչ մեկին չի հետաքրքրում, չէ, բայց այն ժամանակ յուրահատուկ, հա, ընդհանուր գոյություն ուներ էստրադայի, հա, որոշակի նորմեր կային, բայց Արթուրի Սպիրյանը լրիվ առանձին, նոր, մի քիչ ավելի արևմտյան ոճով էսպես մուտք գործեց, առաջին տեսահոլովակները, որ մենք տեսանք հայկական տեղական տեսահոլովակներ ժամանակակից ռիթմերով, էլի Արթուրի Սպիրյանին էր։ Այդ յուրահատկությունը հենց այդ ժամանակ շատ-շատերի ճաշակի ձևավորման վրա ազդեց, եւ երաժշտական, եւ տեսահոլովակային ֆինանսական վիճակի հետ կապելու դրա համար չեմ կարողանում մի տեսակ ընդունել։ Չէ, մի քիչ հիմա նայեք գործիքավորողների մասին, դա ամեն ինչ գործիքավորվում է, չէ՞, այդ ինչ որ լսում եք։ Գործիքավորողներից ով է մնացել այստեղ, բոլորը գնացել են, Հայաստանում չէ։ Ում հետ որ աշխատում էի, մուրզիկը մեկը, այստեղ չի, Արմեն Մարտիրոսյանը այստեղ չի։ Մի խոսքով չեմ ուզում թվարկեմ, այս վերջերս Միացյալ Նահանգներում էի եւ մեր Արտյոմ, գիտեք, Արտյոմ Մանուկյան, Արտյոմ Մանուկյանին թավջութակար հրաշալի երաժիշտ, իրեն համերգին էին Կարտոթուն Բոյաջյանի հետ Միացյալ Նահանգներում, Դաունթաունում, ինչ որտեղ, որը շատ նման էր մեր Կարապի լճին, լիճ, կղզի, կղզու վրա բենդը նվագում է։ Եվ ես զարմացա, ես այնտեղ տեսա այնքան երաժիշտներ, լավ երաժիշտներ, այնքան երևանցիներ, այնքան մարդիկ, ում ուզում եմ ես տեսնեմ այսօր իմ կողքը, ում ուզում եմ զանգեմ, կիսվեմ ինչ-որ բանով, ում հետ ուզում եմ կիսվեմ իմ երաժշտական ճաշակով, ու բոլորը այնտեղ են, բոլորը այնտեղ են, ես չէի պատկերացնում, որ կտեսնեմ այն իմ սիրելի մարդկանց այնտեղ այդքան քանակությամբ։ Այս ոչ այնքան ուրախ նոտայի վրա մենք վերցնենք կարճ գովազդային դադար, հետո վերադառնանք, շարունակենք։ Խոսում ենք լուրջ թեմաներով, բայց Լուսինեն պահը բաց չի թողնում գովազդային դատարի ընթացքում, որպեսզի նախ ճշտի իր կոմունալների չափը, հետո արդեն սկսի ինքն իրեն տանջել, թե ինչպես է վճարելու այդ ամենը, բարեկամներ։ Արտուրի Սպիրյանը հայտնեց իր կոմունալի չափը, որը մտահոգիչ է, բայց կարծում եմ Արտուրի Սպիրյանը կհաղթահարի այս ամսվա անակնկալը, չէ՞, պատրաստ եք։ Մեզ հետ միասին կհաղթահարի։ Երկու ամիսը մի քիչ պիտի իմանանք ինչ արած։ Վերադարձանք կանգ այն կետի վրա, որ այնուամենայնիվ լավ բաներ կատարվում է, շատ-շատ լավ բաներ է կատարվում, գիտեք ինչ, ամենալավ բաները, որ ես նկատում եմ թե Facebook-ում, թե իմ ընկերները, այսինքն տեսնում եմ հիմա հիմնականում Facebook-ում, ոչ թե հեռուստատեսությամբ, անհատներ կան, Տիգրան Համասյան, Վարդան Գասպարյան, այստեղ չեն, դուրսն են, որոնք
համաշխարային ճանաչում ունեն։ Ինձ դա շատ է ուրախացնում ու շատ կուզենայի հաղորդում լինել նրանց մասին։ Ճակոբ Արմեն, հարվածային գործիքների վարպետ, այնքան անուններ կարող եմ նշել, դա միայն էստրադային և ջազայինի մեջ, դուք չեք պատկերացնի, դասականում 10 անգամ ավել ունենք դրանից։ Գումարացի, իսկ ռոք երաժշտության մեջ, ես օրինակ չենք կարող մոռանալ Սուադի Համերգը և համահայկական ուշադրությունը, որը ես սոցիոլոգիական ուսումնասիրություններ եմ անում, մտա այդ օրը տուն բարեկամների և տեսա սովորական տնային տնտեսուհին էլի նայում էր այդ համերգը, ինչ էր կատարվում, հեչ չէի կարող հասկանալ, որ այդքան մարդու այդ մաքուր էներգիան, եթե ոչ երաժշտության երկրպագու էին, ապա իրադարձությունը և այդ էներգիան ստիպել էր այդ օրը շատ շատերին և անձրևին լինել այդ համերգին և տանը միացնել ու հետևել, հետաքրքիր էր այդ հաղթականը։ Շատ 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 տաղանդավոր ազգենք և այդ ամեն ինչը պետք է շատ լուսաբանվել է, չի լուսաբանվում։ Ցավոք չեմ կիսում ձեր ոգևորությունը, որովհետև ավելի քան վստահեմ, չէ, պիտի հակառակվեմ, որովհետև այդ նույն տարբերակով, եթե 6-7 համերգ տար Արմենչիկը, հավատա նույն էներգիաներ լինելու, նույն կերպով բոլորը դիտելու են ու նույն կերպով 50-100,000 մարդեր են տեղ լինելու, նկատի ունեմ այդ էներգիան քեզ է վերաբերում, այլ ոչ թե հասարակ սպառողին, որտեվ նրա համար իրականում միևնույն է։ Մենք ինքնախապությամբ ենք զբաղված, հասկանալով ենք անում, որ System of a Down խումբը, որ համերգ տվեց մեր հրապարակում, այդ անձրևին է, ծրտին, ոչ ոք չէ, հես թվում էր, ոչ ոք չի գնա։ Այո, շատ ուրախ եմ գնացին, բայց ես ձեզ հավատացնում եմ, եթե Արմենչիկը համերգ տար անձրևին, կրկնակի մարդեր գալու են տեղ, այնպես որ մի խափեք ինքներս։ Բայց չէ, օրինակ դու ինչ ուզում ես մեզ հավատացու, այդ կինը ես քեզ վստահեցնեմ իմ սոցիոլոգիական չեր նայելու, ես քեզ քիթս այս մեծ առնական հայկական քիթս ուզում եմ կտրել կոնկրետ այդ մեկ անձնավորության հետ կապված։ Այդ լավ, այդ մեկի հետ հասկանալ։ Ահա, դե լավ, վերադառնանք մեր Արտուրի Սպիրյանին։ Մեր քաղաքի լավ, սիրելի Արտուր։ Արտուր ջան, որ դուրս եք գալիս շատ գեղեցիկ, խնամված, մեր հպարտություն հանդիսացող Կասկադի տարածքում այսպես զբոսնում եք, մտորում եք կյանքից և Կասկադը, բայց հետո ուրիշ տեղ եք գնում ու արդեն տեսնում եք, որ պրոբլեմները մի քանի 100 մետրից այն կողմ շարավղից ակնհայտ են լինում, ծանրացնում է ձեզ այդ բեռը, մտածում եք այս ամենի մասին։ Շատ-շատ եմ մտածում, շատ, մեր քաղաքի մանավանդ ճարտարապետական շատ պրոբլեմներ ունի, դիզայնի բավականին շատ պրոբլեմներ ունի, որը շատ միարթայնացնում ինձ, այսինք լուրջ պետք է մտածվի դիզայնի և գովազդային այդ հարցերը մեր Երևանում ճիշտ ավելի կիրտ ձևով, ինչ նշանակում ամբողջ քաղաքով մեկ օղու գովազդներ լինեն, ինչ նշանակում ամեն անկյունում ինչ-որ մուծելու կամ սուրճ խմելու դպրոցների դիմաց սուրճ խմելու այդ տգեղ կամ կոկակոլաների ինչ-որ տեսնում ես, ես փոքր-փոքր անճաշակություններ ես տեսնում, որ ուզում ես վերանա մեր քաղաքից։ Իսկ հասարակական շարժում, չի հասունացել, պահա, հասունացել է Սպիրյանի շարժում, այսպեսի մի հատ կարոս։ Չէ, մենք ընկերներ ենք, Երևանը սիրող մարդիկ ենք, մտահոգ մարդիկ ենք, որ այսօր մենք ունենք մտահոգ մարդիկ, որ հավաքվում ենք, խոսում ենք և աշխատում ենք մեր ասածը իրականացնենք և հասցնենք մի տեղ, որտեղ կարող են մեզ լսել և լուծել դա։ Կա մի տեղ, որտեղ քեզ կարող են լսել և լուծել այդ գիտեք, ինձ դա հետաքրքիր ավելի շատ։ Հիմա մենք մեր խումբը աշխատում է ավելի շատ վարչապետի վրա աշխատակազմի և ինչ-որ հեռախոսահամարներ կան, որ կարողանում ես կապնվել օգնականների և տեղեկացնել։ Եվ տեղեկացնել և գիտեք շատ անգամ շատ դեպքերում, դեռ նոր է դա, շատ դեպքերում դրական լուծումներ է ստանում, դրայվը պահեք և ամեն ինչ լավ կլինի։ Պետք է օրենք լինի, հասկանում եք, երբ որ Կասկադը այդքան գեղեցիկ է, դա ինքը տեր ունի և ունի համապատասխան օրենքներ, չի կարելի սա, չի կարելի նա, փոքր օրինակով տեսնում եք, որ Պողոսյան այգին, չի կարելի խոտերի վրա ման գալ, չի կարելի սա, չի կարելի նա, ու տեսնում ես արդյունքում ինչ գեղեցիկ պահպանված, ինչ գեղեցիկ օրինակ, օրենքները։ Ես միշտ ասում էի մի հատ քաղաքային պարկ ունենանք, որը մենք վերացվել է, այդ
Պողակաձև այգին այսօր չկա այս համար։ Դա քանդվել է, դարձրել է ինչ-որ ռեստորանային համալիրներ, չգիտեմ, հա, անհասկանալի է, որ չես ուզում ման գաս այդտեղով։ Սնվել, որում սիրում ենք սնվել ամեն քայլափոխի, եւ այսպես քայլում ես, ուզում ես սնվել, ահ, սնվել ասեցի, լավ նոտա եմ ավարտենք, երեք Էրիկ Անտարանյան կիսվել էր լուրով, հիմա բոլորը դրանով կկիսվեն, Facebook-ում, սնվելու առումով Երևանը National Geographic-ի կողմից համարվել է աշխարհի ամենահամեղ քաղաքներից մեկը, անգլերենով այնքան հետաքրքիր էր կարդալ մեր Պրոշյան փողոցի մասին, որտեղ տրվում է ամենահամեղ խորոված ու բացատրում են խորովածը որն է, միակ բանը, որ այստեղ կոնկրետ Երևանը ներկայացվում է որպես Ասիայի ամենահամեղ մայրաքաղաք, օրինակ Բուդապեշտը որպես Եվրոպայի, լավ համեղ բաներ ունենք այստեղ, գոնե լավն էլ նկատենք, ասենք երաշտական առումով ամփոփենք, ինչ սպասենք Արտուր Իսպիրյանից 2017 թվականին։ Գիտեք, ես վերջապես ուզում եմ վերջացնել երկու ալբոմ զուգահեռ վերջացնում եմ միասին, եւ երրորդն եմ ուզում սկսել, որտեւ այնքան շատ է մեջս երաշտությունը, այնքան շատ եմ ուզում ինչ-որ մի բան ասել, բայց երբ որ դա տեղ չի հասնում ինչ-որ ձևով, թե եթերով, քանի որ տեսա հոլովակ անիմաստ այդքան գումարներ ծախսել, ես չեմ սիրում տեսա հոլովակ, գիտեք, շատ քիչ ունեմ, հիմա մաչելի է արդեն, դե չեմ սիրում, ամեն դեպքում տեսա հոլովակ չեմ սիրում, ես ավելի շատ սիրում եմ ստուդիայում աշխատել, ստեղծագործել, քան այդ տեսա հոլովակների վրա ինչ-որ ժամանակ ծախսել, հիմա աշխատում եմ մի հատ Christmas album, ասեմ, անգլերեն ասեմ, հա, Սուրցննդյան նվիրված ալբոմ, որը գիտեք, Միացյալ Նահանգներում թե ամբողջ աշխարհում այդպիսի երաժիշտ չկա, որ չունենա իր Christmas album-ը նվիրված Սուրցննդին։ Երկրորդը դուետների ալբում եմ պատրաստում, որը վերջապես պետքա վերջացնեմ, արդեն 7-ը երկ պատրաստ է, նույնիսկ բանում YouTube-ում կա երկու տեսահոլովակ։ Ո՞ն հետ։ Մեկը ես արել եմ Ալիսա Դարպինյանի, եթե գիտեք։ Ես աշխատում եմ հայտնի անունների հետ չանել։ Ճիշտ է կան։ Ավելի երիտասարդ գտնեմ նրանց, ովքեր շատ տաղանդավոր են, բայց չգիտեն այդ ճանապարհը, որ զուրս գան։ Ոնց ճանաչելի դառնան։ Հա, ոնց ցույց տան իրենց։ Սպասենք ալբոմներին հաջող։ Երրորդ ալբոմը արդեն պատրաստ է, որը ավելի կոսմիկ երաժշտություն է, սիրում եմ, մի հատ ալբոմ թողարկել եմ, կոչվում է Art and Space, Art and E-Space ալբոմը, որը արդեն 4, չէ, 6 տարի արդեն ունեմ այդ ալբոմը, եւ Միացյալ Նահանգներում վաճառվել է, բայց այստեղ խանութները ինչ որ գիտեք ոնց է այստեղ, հա, դուք եք տանում, ասում եք, այս իմ CD-ներն ա, վերցրեք, բան, իսկ հիմա չկա դա, հիմա ընդհանրապես CD-ի վաճառ չկա, միայն այդ Արտուր ջան, մենք կօգնենք, գործից հետո կզանգենք, կգանք, ես կտանեմ մի քանի խանութ։ Կտանեք, ես կբերեմ ձեզ։ Հիմա ինձ մոտ կա, ես կտամ, եւ տվեք անպայման կտանեմ։ Անպատասխանատու հայտարարություն։ Մի արա, ավելի Սիմանունից։ Խանութ կա։ Չէ, բայց հետո պետք է դայ առաջ կար քաղաքի կենտրոնում մեծ խանութներ կային, հա, որտեղ CD-ներ էին վաճառվում, կան արդյոք CD-ներ, իսկ հիմա ամբողջ աշխարհում նորից անցել են մեծ ձայնասկավառակներ, այսինքն LP-ներին, վինիլներին, հա, ու շատ նորից տպում են, եւ օրինակ ես վերջերս հատասամանում գնացի Virgin Records խանութները, եւ բավականին մեծ զարգացում է տեղ ունեցել այդ, մարդիկ ուզում են հետ գնալ եւ լսել այն որակով ժամ դարաշրջանի։ Շնորհակալություն։ Արտուր Իսպիրյաններ մեր հյուրը, նրան աջակցում ախտենք, սպասենք ձայնասկավառակներին, 3 ալբոմ, 3 գաղափար կա, դրանցից երկուսը իրականացման ճանապարհին են, լավ ու դրական օր չմրսես, զգուշ ճանապարհներին, սպասում ենք ամեն անգամ հանդիպմանը մեր, եւ հուսով եմ, որ տարին հաջող կլինի քեզ համար, ընտանիքիդ համար, ու առիթներ կունենանք ժպտալու ավելի թեթև, այ եւ Երևանի համար, որպես Երևանի խորհրդանիշ, խորհրդանիշ։ Լավ հիշեցրեցիք ինձ այդ Stevie Wonder-ին նվիրված Colors of Stevie Land-ի մասին, որովհետև վաղուց չէի լսի, գնամ լսեմ։ Այն ժամանակ cover song հասկացողություն չկար, ես առանց մտածելու արեցի դա, հետո պարզվեց, որ
20 տարի cover song-եր տենց հասկացածը։ Երբեմն ամենահաճարեղ բաները չմտածված ձևով արված բաներն են, բայց ոչ մի։ Ես շապել եմ, շտապում եմ ձեզ ուրախացնել, որ մեր եթերում այնուամենայնիվ հնչում են դեռ այդ երգերը։ Դեռ մեծ հաճույքով, այսպես ժամանակ առ ժամանակ դրանք մեզ ուրախացնում են։ Այնպես որ այսօր իմ հյուրն է լինելու Հրանտ Մովսիսյանը, ռեժիսորիշում եք, հա։ Բարևներ, հարգանքների հավաստի։ Համեցեք։ Ես ձեզ հրավիրում եմ մեր տուն այսօր ժամը 7-ին։ Գագ, ինչ հրաշալի, շնորհակալություն, այո, շնորհակալություն։ Ես սպասեմ, եթերից դուրս կպայմանավորվի Արթուր ջան։ Ձերի բարեկամներիս հիմա մենք դադար կվերցնենք տեսալով, հավանաբար հենց Արթուրի Սպիրյանի ձայնը կլսենք, և հետո խոսելու ենք վնասվածքներից, տարատեսակ, մենք ունենք բժիշկներ, հյուրեր, նրանք քիչ հետո միանալու են մեզ հեռու չգնանք։ Ձեզ հեռուստատողներ, մենք վերադարձանք, քիչ հետո արդեն մեր հյուրին ենք ողջունելով նեղ մասնագիտական թեմայով, մեր հարցերին պետք է պատասխանի, բայց երբ իմացա, որ հնարավոր է խոսենք օրինակ 30 րոպե, ունենք ամենայն դեպս ժամանակ, ասած մեր թեմայով հազիվ առաջին 10 րոպեն խոսենք, պետք է հետո արդեն կյանքից խոսենք, այո, բժիշկները ևս ունեն կյանք, նրանք ապրում են, և ինչու ոչ, այսօր չբացառենք, կարող ենք նաև այդ թեմայով ևս զրուցել, բայց այս պահին մեր հյուրն է Իզմիրլյան բժշկական կենտրոնի բժիշկ վնասվածքաբան Սահակ Սարիբեկյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարով եք եկել, ու գիտեք ինչու ենք կանչել, հենց ձեզ ձեր նեղ ուղղվածությամբ մասնագետին հրավիրել։ Քայլում ենք Երևանի փողոցներով, որքան էլ որ մաքրում են, միևնույնն է, այնպես չեն մաքրում, որ բոլոր հատվածները մաքուր լինեն, օրինակ բակերը եւ այլն։ Սառույցները տեսնում ես դժվար քայլող ու այսպես պարող մարդկանց սառույցների վրա ու հասկանում, որ այս բազմաթիվ դեպքեր, որ ընկել են կոտրվածքներ են ստացելու, հետեւաբար կարծեցինք, որ անհրաժեշտ է։ Այո, թեման ակտուալ է, իրոք թեման ակտուալ է, այնքան ակտուալ չէր մեր երկրում, որովհետև ընդհանրապես մեր մասնագիտությունը վնասվածքաբանությունը ունի տենց որոշակի սեզոնայնություն, այսինքն ամեն տարվա ամեն ժամանակ կապված թե այդ ժամանակում մարդկանց ֆիզիկական ակտիվության աստիճանի հետ, մենք շփվում ենք տարբեր վնասվածքների խնդիրների հետ, և ինքստինքյան, որ ամբողջ աշխարհում վնասվածքաբանները ձմեռային շրջանում վնասվածքները շփվում են ավելի շատ։ Թերևս հատուկ չէ մեր երկրի համար, ճիշտ ձեզ ասեմ, որտեղ մեր երկրում ցած ձմեռն ինձ թվում է մենք հազվայուտ ենք հանդիպում, բայց այս տարի բնությունը մեզ ապացուցեց, որ մենք միշտ չենք ճիշտ, և այո, այս ձմեռ մենք ունենք ձմեռ, որը որ նման է հյուսային երկրներին, և իրոք այս ձմեռ մենք սկսել ենք առնչվել մեծ քանակով վնասվածքների հետ, իդեպ վնասվածքները ցավոք սրտի ձմեռային շրջանում ավելի շատ առնչվում են մեծահասակ մարդկանց։ Ռիսկի խումբը մեր մոտ այս սեզոնի մեծահասակ մարդիկ են, որովհետև իրանք իրանց տարիքից, իրանց արդեն շարժվելու դժվարությունից ելնելով, իրանց դժվար է մի փոքր ավելի, և երկրորդը ցավոք սրտի պետք է ասենք, որ մեծահասակ մարդկանց մոտ նաև կա խնդիր ոսկրերի կառուցվածքների հետ, այսինքն մենք ունենք ոսկրերի բարձրացած փխրունություն, որը յուրաքանչյուր մի փոքր այն վայրը ընկնելու կամ այն ոտը ոլորելու, որը որ մեր տարիքի մարդկանց մեջ կարող է խին ծիծաղ առաջացնի, հա, ասենք վայ ընկավ, ինչ-որ ծիծաղանք, մեծահասակ մարդկանց մոտ, այո, կարող է շատ-շատ լուրջ խնդիրներ առաջացնել։ Ոսկորների փխրունությունը, այդ ընդհանրապես հասկացությունը, երևույթը, կարելի արդյոք կանխել երիտասարդ տարիքում, ու կարելի ինչ-որ մի բան անել, որ մի քիչ փխրունությունը երիտասարդ տարիքում կանխելու հետ կարծում եմ այդպես կապելը ճիշտ չի, ոսկրերի փխրունությունը, չէ, երիտասարդ տարիքից սկսենք կանխել, որպեսզի ծերության ժամանակ չփխրի, որ ինքը մենք մեծանում ենք, հա, տարիներով, ոչ մեկս ավելի երիտասարդ չենք դառնում, մեր մաշկ ավելի լավը չի դառնում, մեր մազերն է սպիտակում, դա հիմա ուզենք չուզենք, և ոսկրերը ոնց որ եւ մնացած բոլոր մեր օրգանիզմում բոլոր մնացած հատվածները ոսկրերում են կամ փոփոխություններ, որոնք ցավոք սրտի տարիների ընթացքում բերում են նրան, ոսկրերը դառնում են ավելի փխրուն։ Բոլորիս համար երևի օստեոպարոզ բառը այդպես ահարկու ծանոթ է, մարդիկ մտածում են, որ դա ինչ-որ շատ լուրջ հիվանդություն է, բայց դա իրականում հիվանդություն չի, դա ընդամենը մեր տարիքային փոփոխությունն է օրգանիզմի, չնայած նրան, որ դա դիտել որպես հիվանդություն, ես գտնում եմ, որ այնքան էլ ճիշտ չի, ճիշտ չի նրա դեմ նաև չպայքարելը։
Հորմոնալ փոփոխություններից ավելի հատուկ է կանանց համար մոտավորապես 55-60 տարեկանից բարձր կանանց մոտ։ Տեսակի կաթվածը մերն է, էտեն դաս։ Պետք է կիսենք, բաժանվել է կիսվել։ Պետք է կիսենք, անպայման։ Եթե ուզում եք փոխանակվեն։ Պետք է կիսենք, հա, մենք էլ ենք կիսել, բնությունը էլ ենք կիսել, հա, եւ երևի, այո, կանանց մոտ 55 ամբողջ աշխարհում դա շատ լուրջ է վերաբերվում դրան։ Շատ լուրջ են վերաբերվում ամբողջ աշխարհում, մանավանդ այն երկրներում, որտեղ բժշկական ապահովագրությունը շատ զարգացած է, իսկ դուք գիտեք, հա, յուրաքանչյուր բիզնեսի հիմքում ընկած է, որ մարդիկ ավելի շուտ ուզում են կանխարգել ինչ-որ բանը, քան հետո այդ բանի խնդիրները լուծելու համար գումար ծախսել։ Բոլոր այդ երկրներում մարդիկ որոշակի տարիքից ըստ պրոտոկոլների, հա, հստակ ալգորիթմերի իրենք սկսում են ստանալ դեղորայք անընդհատ։ Կալցիան ստանում տարբեր ձևերով եւ այլ դեղորայքներ կան, չծանրաբեռնենք մեր դեպքում։ Իսկ այդ ամենը մեզ մոտ չկա, մեզ մոտ առնչվում է։ Մեզ մոտ չկա պարտադրական։ Մենք գիտեք, սիրում ենք մեր մոտ խոսքը դանակը ոսկորին հասցնել, արդիական խոսք է շատ, հա, եւ իրոք այդ խնդիրը մենք ունենք մեր երկրում եւ իրոք մարդիկ դիմում են բժշկի շատ հաճախ արդեն, երբ որ ոչ մի տարբերակով, ոչ հարևանի խորհուրդն է օգնում, ոչ շենգերոջ խորհուրդն է օգնում, ոչ ինտերնետում կարդաց, ինտերնետի կայքերը, որը բոլորը կարդացինք, բոլորը փորձեցինք, ինչ-որ բան արեցինք, ոչ մի բանը չօգնեց, այդ ժամանակ որոշում ենք գնանք դիմենք բժշկի, ունենք մենք այդ ավանդույթը ցավոք սրտի, եւ ձեզ ասեմ, անգամ բժիշկները բան չեն, այդ հարցից չեն տարբերվում շատ, մենք ինքներս էլ մեր կոլեգաներին շատ ուշ ենք դիմում։ Դուք այն ժամանակներից եք, որ կային կոնկրետ միայն սնխչիներ, իսկ հիմա կան եւ սնխչիներ եւ ինտերնետ, ով է ավելի ակտիվ այս դաշտում, այսպես ավանդական բժիշկների հետ դաշտում պայքարում, սնխչին, ինտերնետը թե բժիշկները։ Դե հիմա չէ, հիմա ինտերնետն ավելի շատ է երևի պայքարում, սնխչիները, սնխչիները դախտես այդ ժամանակներից չեմ։ Ինչ որ դուք ինքը շատ արեշտական բարձրացեցիք։ Միրոպե, մենք այդ ժամանակներից ենք, գուցե մենք մեզ մի քիչ կոմպլիմենտ արեցինք, իջանք, այո, երբ որ մենք օրինակ ես դպրոցն օրեի ավարտել, այն ժամանակ չկար համացանց, բայց կային բազմաթիվ սնխչիներ, ու ոչ մեկ չէր գնում, եթե համացանցները կային։ Ահա, բժիշկները կային։ Ինչ այդ բարդությունը դեն նախընտրությունները միշտ սնխչիներից։ Դե գիտեք, բժշկական համակարգը ընդհանրապես ամբողջ աշխարհում, եւ իզուր ենք մենք ստեղից դες նայում դիտում, որ Գերմանիան ինքը շատ լավն է, Ամերիկան, բայց հավատացեք, ամբողջ աշխարհում յուրաքանչյուր երկրի բնակիչ իր բժշկական համակարգի նկատմամբ մի փոքր թերահավատությամբ ալացված։ Կա այդպես բան։ Ոչ մեկին հաճելի չի գնալ բժշկի մոտ։ Բժիշկը դա այն տեղը չի, հա, որ մեր մոտ ավանդույթ կա, չէ, ասում են բժշկից եւ ոստիկանից հեռանալ, այո, դրա մեջ ճշմարտություն կա դրա մեջ, իրոք պետք տոն չէ։ Այո, բժիշկը տոն չէ եւ մարդը հոգեբանորեն գնա բժշկի մոտ, իր համար մի քիչ դժվար է։ Իսկ ձեր ասած այդ ժողովրդական բժշկությունով զբաղվողը ընդունենք սնխ չի։ Ինչ գնալը, դե հիմա գնաց կոկնի, կոկնի, չոկնի, չոկնի։ Չէ, բայց մենք գնացվածքաբանների հարցում, այ այս պահում ինչ որ հոգեբանական խնդիր կա, գիտեք, այստեղ ասենք մատդ դուրս է ընկել, դրա համար չես գնահատես հիվանդանոց բժշկի մոտ։ Եթե դուք ուզում եք, եթե դուք ուզում եք մանրամասնեք սնխչների մոտ, երբեք մատը դուրս չի ընկնում, իրաց մոտ կա հատուկ տերմինաբանական գնահատական խուրդեկը թափումա։ Այսօր մարդ դուրս են գնել, այդ արդեն բժիշկների պրերագատիվան է, հոդախախտ, կոտրված, իսկ դեռ ուրիշ չափանիշներ են եւ չափանիշների այլ բուժման մեթոդներ։ Դե այսինքն ասում ասել այդպեսի մանր մուներ հարցերով մարդիկ սովորաբար չեն անհանգստանում։ Դա ասենք կյանքը ցույց է տալի, որ մանր մուներ հարցերը մեկ-մեկ դառնում են շատ մեծ խնդիր։ Դե իհարկե։ Հաջորդ հարցը, որ Երևանից մտածում է ուզում է ձևակերպել, մենք տեսնում ենք, որ այս կյանքում ամեն ինչ զարգանում է, մենք չենք տեսել, որ մտածում ենք, որ բջայինով կարելի լինի տեսնելով իրար այդ խոսել, ապրեցինք, հասանք այդ օրվան, բժշկության մեջ են ձեռքբերումներ, գիպսի դարաշրջանը անցնելու է, թե բժշկությունը լուծում չի գտել, կգա մի օր, որ ուրիշ ձև կկպցնեմ ոսկորները, միգուցե ֆանտաստիկ ժանրից եմ հարց տալիս, բայց գիպսը ինչ-որ շատ մնաց մեր իրականությունում։
Սենց ասեմ ձեզ, հիմա ինձ չի որ միայն գիպսն է, հա։ Խորությունը զգացիր հարցի, որ երեկվանից էլ ինձ տանջել։ Գիպսը շատ մնացում է իրականում։ Հա, իրոք ամեն ինչ փոխվում է, դինամիկ զարգանում է։ Գիպսը մեր իրականությամբ կմնա մեջ կմնա այնքան, կամ իր փոխարինողները, որոնք անշարժացնեն, որոնք հիմա էլ կան, միայն գիպս չի։ Մինչև որ մենք մեր մեջ չենք հրաժարվի առանց վիրահատության բուժումից։ Այսինքն վնասվածքաբանության մեջ կա երկու բուժման միջոց՝ դա վիրահատական բուժումն է, ոչ վիրահատական։ Ինվազիվ նկատի ունենք։ Ինվազիվ չէ, հենց վիրահատական եւ ոչ վիրահատական։ Եվ այդ ոչ վիրահատական բուժումը ապահովում է հիմնականում գիպսի կամ նրա հիմա ներկա ժամանակակից փոխարինողների միջև, որտեղ կան հիմա ժամանակակից փոխարինողներ, որոնք կարելի է օգտագործել, որոնք կան համեմատաբարի հարմարավետ են, բայց իր գաղափարով իրանք նույնն են։ Իրանք երբ որ կարծրանում են, դառնում են ոչ թե գիպս են, ոնց որ մենք տեսնում ենք, հա փոշի է ինչ որ, որը այնպես մեզ խանգարում է նեղում, այլ իրանք դառնում են պլաստիկի պես իրաց կառուցվածք ունեն, որը խոնավությունից չի վախում, որը ավելի թեթև է, որի մեջ կարելի է աչքով չգալ, որով կարող է հիվանդը լողանալ, անգամ կարող է գնա հանգստանա, գնա լողավազան։ Ամուսնանալը պարտադիր է։ Մի խոսքով կամ փոխարինողներ։ Այո, կամ փոխարինողներ, ուղղակի ստեղ ամեն ինչը ցավոք սրտի արժեքի խնդիր է։ Ինքը, քանի որ պատկերացրեք, վնասվածքաբանությունը բժշկական լեզվով ուրգենտ, այսինքն մեր հասարակ լեզվով շտապ բժշկության ոլորտը, այսինքն մարդը գալիս է դիմում է ձեզ, երբ որ ինքը իր մոտ հանկարծակի ինչ-որ մի բան է եղել վնասված, եւ ինքը ստինքյան, մենք տարբեր խավեր ունենք, ցավոք սրտի մենք գինենք մեր բնակության սոցիալական վիճակը, եւ շեշտը դնել նրա վրա, որ կամ միայն այս ամենալավ ամենաժամանակակիցը, բայց ինքը արժի X գումար, որը որ գուցե ինչ-որ մարդկանց համար հասանելի չի լինի, ինքը ճիշտ չի։ Դրա համար այսօր բժշկության բոլոր ոլորտներում եւ վնասվածքաբանության մեջ այդ թվում մենք աշխատում ենք ստեղծենք որոշակի շարք միջոցների, որով կարելի է մարդուն օգնել, որը որ կարողանանք մատուցենք ամեն մարդուն։ Վնասվածքաբանը միայն ոսկորների հարցերով է զբաղվում, թե կտրվածքներ։ Վնասվածքաբանը, գիտեք, տարբեր երկրներում ընդհանրապես այդ հասկացողության տակ մի փոքր տարբեր բաներ ենք մենք հասկանում։ Ընդհանրապես վնասվածքաբանը չի լայն հասկացողություն, վնասվածքաբանությունը դա տարբեր օրգան համակարգերում այնպես արտաքին ինչ-որ ազդակի միջոցով առաջացած խնդիրներն է, բայց քանի որ բժշկությունը ինքը շատ բարթանում է եւ լայնանում է եւ ամեն մասնագիտության մեջ առաջանում են այնքան մանրունքներ, որոնք որ ուղղակի հնարավոր չի ամբողջով զբաղվի մի հանձնավորությունը, դրա համար ինքը գնալով նեղանում է։ Եվ այսօր այո, վնասվածքաբանը զբաղվում է Հայաստանի Հանրապետությունում ամեն դեպքում վնասվածքաբանը զբաղվում է հնաշարժիչ ապարատի վնասվածներով, այսինքն դա եւ կոտրվածներն են, եւ կապանների ինչ-որ վնասվածքներն են, ջլերի, մկանների հետ կապված ինչ-որ խնդիրները, դա վնասվածքաբանական խնդիր է։ Ինչ կապված է կտրվածքի, դե կտրվածքը, գիտեք, դա ընդհանուր բժշկությունով զբաղվող յուրաքանչյուր մարդն էլ պետք է կարողանա այդ խնդիրը լուծել։ Դա կարա եւ վիրաբուժել լինի, եւ վնասվածքաբանը լինի։ Խորը կտրվածք չի, մենք էլ կարող ենք կտրվածքը նայած որ հատվածում է։ Եթե խորը կտրվածքը վերջույթի վրա է, առավելապես վերջույթի է վնասվածքաբանը։ Այդ է ուզում հարցը։ Ջլեր են կտրվել երակը, դա արդեն բարձրացած վնասվածքներ են, որոնք հատուկ խորնեղ մասնագիտական մոտեցում ունեն։ Կտրվածքներից շարունակենք, ինչ սխալներ կարող են թույլ տալ պացիենտները եւ դեպի նրանց հարազատները, օրինակ, կոտրված, բայց երբ են նրանք հասկանում, որ դա կոտրված է, եթե ակնհայտ չէ դա։ Կան սիմպտոմներ, օրինակ, ուռել է երևի դուրս են գալիս։ Ես ցենց ասեմ ձեզ, սիմպտոմներ իհարկե կան, կան եւ հատուկ սիմպտոմներ, կան եւ ընդհանուր սիմպտոմներ, բայց քանի որ մենք խոսում ենք հիմա մեր հերոստատիտողի հետ, որը որ ինքը բժիշկ չի, մասնագետ չի, մենք էլ, ես ուղղակի հորդորում եմ, որ մարդիկ ունենում են վնասվածք, վայր են ընկնում, հարված են ստանում, ժամանակին ուղղակի դիմեմ բժշկի։ Դա իրացից ոչ շատ ջանքա պահանջում, ոչ ինչ-որ այլ խնդիրների հետ է կապված, որովհետև ոչ մասնագետ մարդուն գնահատել նախին ունի կոտրված, թե չէ, մի քիչ դժվար է։ Եվ երկրորդը, եթե նա չունի կոտրված, դա չի նշանակում, որ ինքը չունի խնդիր։ Եվ եթե այդ խնդրին ինքը ոչ ճիշտ վերաբերվի, այդ խնդիրը ունենալու է իր խորանալու, շատանալու եւ լուրջ խնդրեմ դառնալու հակումա ստանալու։ Անկամ երբ որ մենք ուսանողներին դասավանդում ենք, երբ որ մենք խոսում ենք առաջինը
այ ինչ դուք կհարցնեք վնասվածքով հիվանդի հիվանդից ձեզ համար երեք ամենակարևոր հարց կա վնասվածքով հիվանդի համար այնտեղ առաջի հարցը մեխանիզմը այսինքն ոնց է պատահել ժամկետը երբ է պատահել եւ երրորդը ինչ է արվել այդ պատահելուց հետո որովհետեւ այն ինչ որ դուք տեսնում եք հիվանդի մոտ կախված դրանից թե ոչ թե ձեր տեսնել այդ մարդը ինքը իր հետ կամ ուրիշ մարդի իր հետ ինչ արը այդ պատկերը կարող է կտրականապես փոխվի եւ ցավոք սրտի լինում են դեպքեր երբ որ անգամ անվերադարձ խնդիրներ են առաջանում մարդկանց մոտ այն պատճառով որ իրանք չեն դիմել բժշկի ուշադրություն չեն դարձրել կամ դիմել են մարդկանց ցնող չնի մեջ էլ գիտեք տարբերություն կա մարդիկ կան որ հասկանում են ինչի վերադարձան անեն ինչը չէ իսկ մարդիկ կան որ չեն հասկանում մարդիկ կան որ նայում են դուները չի գալի ասում են գիտեք դուք ավելովա գնացեք բժշկի մոտ մարդիկ կան որ ոչ այնպես որ Ես հորդորում եմ ուղղակի ժամանակին դիմել բժշկի։ Կապտուկները այտուցը արդյոք հուշում են այն մասին, որ կա ճակ կամ կոտրված։ Կապտուկները եւ այտուցը դա համընդհանուր նշաններ են վնասվածքի, ոչ կոտրվածքի։ Սալջարդն էլ կարող է լինի կապտուկներով եւ այտուցով, մկանի պատրվածքն էլ կարող է լինի կապտուկներով այտուցով, կոտրվածքն էլ կարող է լինի։ Բոլոր այդ վնասվածքներն ունեն իրենց հատուկ բուժման միջոցները, մեթոդները, ժամկետները, ալգորիթմերը եւ ուղակի կապտուկից ելնելով որոշել գուցե եթե նայի մասնագետ ելնելով իրա փորձից ելնելով նրանից որ ինչքան վնասված կա ինքը տեսել ինքը կարողանա զուտ կլինիկորեն կողնորոշվել այո վնասվածները կոտրվածներն իրաց հատուկ նշաններն ունեն եթե մարդը վայր է անցել եւ ակնհայտ վերջույթը ինչ որ դեֆորմացված այսինքն իր առանցքը փոփոխված է ենթադրելի է որ այնտեղ ոսկրի ամբողջականության խախտում կա որովհետև այլապես այդպես դեֆորմացիա չի կարող լինել կա հասկացողություն ախտաբանական շարժունություն երբ որ մեր մոտ վերջույթի ինչ որ մի հատվածում վնասվածքի պատճառով սկսում է շարժ առաջանալ որը չի կարող լինել բայց փորձել առաջարկել մարդուն որը որ ստացել է վնասված կամ իր հարազատին որինք ինչ-որ վերջույթը նայի դեն այնտեղ շարժ կա կամ չկա իսկ դու անիմաստ է ցավային շոկ երևույթը ուղեկցում է նման իրավիճակների չէ՞ սովորաբար կոտրված կամ վնասված կստանալու ոչ ոչ ուժեղ ցավը ուրիշ բան է շոկը հա շոկը մի քիչ որպես շոկ հասկացողությունը երևի նույն սկսեմ նրանից ես ասում շացել եմ որ մենք բժիշկ չենք լուսինեն առնչվել է տարբեր գործերի հետ կարող է աշխատել հիվանդանոցում նվազագույնը ավակ բուժկույրը այդ իսկ պատճառով որոշ առումով տեղեկացված է ժամանակին ճիշտ է կողնորոշվել կողնորոշվել ես սխճում եմ մեղավոր եմ ես հիմա այս տարիքում որոշել եմ սովորել մտածում եմ երբեմն նույնիսկ հենց բժշկական կրթություն ստանալու մասին դուք այդպես ես ասացի որ անձնականից խոսեք եք այդ հետո դա ֆիլմիդ կա ինչ ասեմ դա ցավային շոկ շոկ հասկացողությունը եթե ժողովրդական լեզվով ասած շոկը այո դա կարող է լինել թե այսպես ասենք բայց բժշկական շոկը հասկացողը ցավային չի ինքը բայց շոկ հասկացողը այո վնասվածքը վնասվածքի հետ զարգացող խնդիր է որը որ շատ լուրջ խնդիր է եթե մենք իսկապես խոսում ենք շոկի մասին որ ունի իր աստիճանները Եվ որը արտահայտվում է ի վերջո, եթե մենք գնահատում ենք որպես շոկ, մարդու մոտ բավականին ծանր վիճակը զարգանում, տարբեր օրգան համակարգերի գործնեության խախտման արտահայտումով։ Եվ այո, ինքը ամենավատ ավարտը մինչև կարող է լինել, ուղղակի իրական շոկը, որը որ մենք հասկանում ենք որպես շոկ բժշկական տերմինաբանության մեջ, այնքան էլ հաճախ չի հանդիպում։ Դա կարող է էմոցիոնալ ռեակցիա լինի, կարող է ցավային նշաբանին ազդակներին հիվանդի մոտ էմոցիոնալ ռեակցիա լինի կարող է ուշագունա դա դեռ շոկը չի այսինքն ամենաբարդ այո շոկ վնասվածքի բանական այսպես կոչված հա տրավմատիկ շոկ հասկացողությունը որը որ կարող է զարգանա վնասվածքի ժամանակ դա շատ լուրջ բարդություն է որը ոչ էլի ոչ մասնագետ մարդուն գնահատելը շատ դժվար կլինի բայց դա կարա լինի ոչ մասնագետ մարդը վնասվածքի ժամանակ պետք է իմանա մի քանի պարզ կանոն առաջինը դա վնասված հատվածի վրա երբևիցե չի կարելի դնել ինչ-որ կոմպրեսներ։ Իսկ սառը։ Այս սառը պետքա դնել միշտ, որում ոչ թե դնել առաջի 5 րոպեն կամ 10 րոպեն կամ 15 րոպեն, այլ դնել ժամով, եթե ինչ-ինչ պատճառով դու գտնվում ես ինչ-որ վայրում, որտեղ հնարավոր չի բժշկի շուտ դիմել, դոնես սառը։ Այդ հատվածը, որը որ վնասվել է, անկախ նրանից ինքը կոտրվածք կա թե կոտրված չկա,
հնարավորինս հանդիստ պետք է լինի, եթե հնարավոր անշարժացնել, պետք է անշարժացվի։ Օրինակ ֆուտբոլիստների բալագայում միշտ այդպես նկատում ենք, չէ՞, առաջին օգնությունը, երբ որ վնասվածք է ենթադրվում, հատուկ սառը սպրեյն է։ Այո, մի անգամ սառեցնում։ Այդ ֆուտբոլիստների հետ համեմատությունը այնքան կոռեկտ չի, որտեղ ընդհանրապես սպորտային բժշկությունը ոնց որ եւ սպորտային վնասվածքաբանությունը, դա առանձին հարց է, որտեղ մի բանա բուժել մարդուն, որը միշտ գտնվում է գերծանրաբեռնվածության տակ, և ակնկալվում է, որ ինքը նորից պետք է գտնվի գերծանրաբեռնության տակ։ Մենք գիտենք, հա, այսօր ֆուտբոլիստների արժեքն ինչքան է, պատկերացրեք, ակումբը մարդու համար վճարել է $40 միլիոն, ու հանգստակի իր բժիշկը գալիս է, ասում է, գիտեք, ինչքան ոտը վնասել է, ինքը 4 ամիս չի կարելու խաղալ։ Տեսել եք ոտը, որ $5 միլիոն արժի։ Ղափ քեզ ազիզ ջան։ Հա, ղափ քեզ ազիզ ջան։ Հա, քանի որ ոտ չի աշխատի։ Քանի որ այս հարցում, քանի որ այս հարցում սա տարբեր է։ Ոտել կա, ոտել կա։ Մոտեցումները շատ ավելի ագրեսիվ են լինում իրանց հետ հատական այդ վերականգնողական բուժումը, իրանց վնասվածքից հետո վերականգնողական բուժումը, այլ ձև է լրիվ, դա հասարակ մահկանացուներին չվերաբերող հարցեր է։ Իսկ այ հասարակ մահկանացուն այս շատ տհաճ բան եք ասում, որովհետև սովորաբար հիմա այս ցրտին, երբ շատ են լինում, հա, այդպիսի տրավմաները, կոտրվածքները, սա դժվար է պատկերացնել, սառը, անընդհատ սառը դնել այս ցրտին, դե մենք չենք պատրաստվում այդ հիվանդին թողել, ճիշտ ասած դրսում մինուս 10-ի ժամանակ մենք ներս ենք գերում, այնպես որ իսկ ինչի անում սառը, կարող եք բմարջելի հակաայդուցային առաջի բուժ օգնությունը, որը մենք կարանք ասենք, յուրաքանչյուր վնասվածք զուգացվում այդուցով, դա օրենք է։ Այդուցը սկսում է զարգանալ վնասվածքը ստանալու պահից սկսած և զարգանում է մինչև 3 օր, այսինքն մինչև 72 ժամ ինքը հարաճելու ունակություն ունի։ Կա հասկացողություն ագրեսիվ հարաճող այդուցի, որը որ կարա առաջացնի շատ լուրջ խնդիրներ, որովհետև մեծանում է մկանային պատյաններում ճնշումը և խնդիրներ կարան առաջանալ, թե անոթների ճնշման, թե նյարդային ցողունների ճնշման հետ կապված խնդիրներ կարող են առաջանալ։ Չմարամասնենք այդ խնդիրները, այ սառույցը և վերջույթի հանգիստը և հնարավորինս այդ դիրքը բարձր, որ ինքը, որտեվ սա մեխանիկական խնդիր է զուտ, հա, ինչքան վերջույթը գտնվում է բարձր, այդքան հեղուկը բարձրից իջնում է դեպի ներքև, այդքան այդուցի զարգացման հավանականությունը ավելի քիչ է։ Դա այն 3 հասարակ նորմատիվն է, որը մարդը կարա ինքը իրան անի, խնդիրը չբարձրացնելու առիջով։ Այո, հետո ինքը դիտի մի բժիշկին իրան արդեն համապատասխան ալգորիթմ։ Իսկ շատ նաև հաճախ տարածված երևույթ է ոչ միայն ձմռանը, այլ տարվա վա բոլոր եղանակներին ոտքի այդ օլորվելու պրոցեսը հատկապես կանանց։ Հատկապես բարձր։ Այո, կարելի է դիմել, բայց նկատում եմ, սա այն դեպքն է, երբ որ սովորաբար չեն դիմում բժշկի, որքան էլ այդուցվի, մեծ մասամբ փորձում են ինքնուրույն, որովհետև կան տարբեր ժողովրդի մեջ տարածված տարբերակներ, օրինակ նույն սոխը ծեծել աղով դնել, խմոշ անել, խաբել, մարդը պետք է մի անգամ կյանքում այդպես սոխը աղով ծեծած, ես արել եմ այդ բոլորը, հա, այդպես դնում եմ ոտին, մի 3 օր հետո մի հատ այդպես մարդու ոտ պետք է տեսնել, եւ մի հատ մարդու ոտ, որը ուղղակի իր ոտքին դրել է սառը։ Մի անգամ որ տարբերությունը առաջի օրը դնում է սառույց, երկրորդ օրն էլ ես դնում սառույց, հա, բայց երրորդ օրն էլ ցանկալի է մի քիչ, ասել տարածված տարբերակ, առաջին օրը դնում է սառույց, հաջորդ օրը հետո գիշերը խմոր, հետո հաջորդ օրը սոխ, հետո օճառով ու տաք ջրով նվագում։ Կոլեգաներից մեկը այն նման հավարտաշալում իր խոսքերը կուզենայի կրկնեմ, երբ որ իրանը ասենց ասացին ֆրանսիայի ժողովուրդ ջան, սոխը սնունդ է, դա ուտել է պետք։ Դուք սոխ եք դնում, խմոր եք դնում, ոտի մի դրեք, պալիր եք կտրտում թեթև։ Եթե դան ձեզ մոտ, դուք ինչ եք դնում սոխի փոխարեն։ Մենք նշանակ չենք դնում, մենք նշանակում ենք հիվանդին այն հասարակ բաները, որ ընդհանրապես անշարժացում մի փոքր, գուցե այն ռետինի պես կա էլաստիկ բինտեր, տեսել եք երևի բոլորը, այդ էլաստիկ բինտով, դա նախ կապված է, չնայած որ ասվում է ոտը ոլորելա և ցավում է, ոտը ոլորել և ցավալը որպես ախտորոշում, եթե մենք իրան գնահատենք, դա կապանային ապարատի վնասվածք է, ինքը կարող լինի մասնակի, կարող լինի ամբողջական, կապված է ինքը ինչ աստիճանի է, բժիշկը իր մոտեցումը տալիս է ըստ դրա։ Աննշան աստիճանի այդ գերձգվածությունը կապանի, կարող է ուղղակի տեղային սառույց լինի, մի փոքր այդ էլաստիկ բինտով անշարժվածի և 3-4 օր հետո գրեթե հիվանդը դա չզգա։ Իսկ դեպքեր են լինում, որ մարդիկ 6-8 շաբաթով գիպսային անշարժացման կարիք են ունենում, դրա համար միանշանակ ասել մենք ինչ ենք անում, որ զարգանում։
Չէ, նայած որ ես մի քանի անգամ եմ այդպիսի իրավիճակ, առաջին անգամ ծառից եմ ընկել օլորված ոչ։ Բայց ինձ օրինակ բժշկի տարան, որովհետև մի անգամից այդուցվեց ոտքս ամբողջապես, ասացին ոչ մի կոտրվածք, ոչ մի բան չկա, հետ գնացեք ու ոչինչ մի արեք, ու ես մոտավորապես ամիս ու կես երկու ամիս ընդհանրապես չեմ կարողացել շարժել։ Դե ոնց կես ասել, ոչինչ չկա։ Այսինքն շատ իմ կարծիքով դա սխալ դիագնոզ էր առաջին անգամ, իսկ դրանից հետո արդեն սովորություն էր դարձել։ Ճիշտ էր առաջ անգամ գործողությունները գուցե մի քիչ թեյ։ Լավ, մենք այսպես առանձին դեպքերը իհարկե հետաքրքիր են, բայց ժամանակը սպառվում է վերջում օպտիմալ խորտեր ոսկորները ամրացնելու համար։ Խաշ ուտենք շատ։ Ինչ չի, խաշը լավ բան է, ճշմարտություն, ոսկորների ամրապնդում։ Խաշը լավ բան է, բոլորս էլ սիրում ենք, մեր ընկերների շրջապատում հավաքվենք, խաշ ուտենք, բայց ցավոք սրտի ոսկորների հետ ոչ մի կապ չունի։ Եվ ընդհանրապես ասեմ ձեզ, որ սննդակարգով ոսկրային համակարգը իրականում կարգավորելը ոսկրային համակարգում խնդիրները դժվար է, հնարավոր չի։ Ինչ կա կա, այո, երիտասարդ տարիքում, եթե մարդ ունի համապատասխան ֆիզիկական ակտիվություն, ասեմ ձեզ, համար մեկ խնդիրը դա է, մարդը գերանալու խնդիրը պետքա չունենա, որովհետև կոպիտ ասած բնությունը մեր հենաշարժիչ ապարատը մի չինացված հաշվարկելը, մի չինացված քաշի համար, երբ որ մարդը կրկնակի քաշ է ունենում, թե ոսկրերի հետ, թե հոդերի հետ, ինքը ունենում է խնդիրներ։ Նիհարելը, գիտեք, ինքն ու եթե մենք կախեք ցիկ նիհարելու մասին չխոսանք, նիհարելը հաստատ հենաշարժիչ ապարատի չի վնասի։ Ուրիշ օրգանների կողմից հենաշարժիչը չշարժվելը, այսինքն մեր ադինամիան, հա, մենք բոլորս այսօր աշխատանքի մեջ ենք, առավոտը զարթում ենք, նստում ենք մեքենա գալիս, այսինքն մեր աշխատանքի վայրը, նստում ենք, խոսում ենք, եթե մենք չապահովենք մեր շաբաթվա մեջ գոնե ինչ որ չափով ֆիզիկական ակտիվություն, մեզ համար տեղել մենք ստեղծում ենք խնդիրներ մեր, որովհետև ոսկրը հաշվարկածա բնության կողմից, ասենց ասեմ նրա համար, որ ինքը պետք է տանի X ծանրաբեռնվածություն, եթե ինքը սկսում է այդ ծանրաբեռնվածությունը չտանել, օրգանիզմը համարում է, որ ինքը ավելորդ հատված է եւ իր սնուցումը կչացնում, ասես պրիմիտիվ ասեմ, էլի։ Ես մեկ պրիմիտիվ հարց եմ ձեզ ուզում տալ, նույն կալցիումի ընդունումը, հա, որ բոլորը ասում են, որ ֆոսֆորների պնդացման ամրապնդման համար պետք է կալցիում, բայց միևնույն ժամանակ կա տեսակետ, որ կալցիումը չի մարսվում ուղղակի օրգանիզմի կողմից, ինչպես դու ուտում, տեսակետը հիմնված է, այդպես էլ դուրս է գալիս։ Կալցիում համարվում է օստեոպարոզի խնդիրների կանխարգելման համար հիմնական պրեպարատը, սակայն իրոք, եթե մենք ուղղակի կալցի ենք ընդունում, ինքը հավաքվում է մեծ քանակությամբ արյան մեջ եւ երիկամներով դուրս է բերվում չընկալվելով ոսկրերի կողմից, որովհետեւ այդ կալցին առանց պրեպարատների էլ արյան մեջ կա, եւ օստեոպարոզի խնդիրը հենց նա է, որ ոսկրը կալցին կորցնում է, բայց չի ընկալում։ Կալցի հետ համատեղ կան էլի դեղամիջոցներ, պրեպարատներ, անունները չտան, որ չդառնա, որ ինչ որ ռեկլամ ենք անում, գովազդում ենք, հա, որոնք պետք է ընդունել կալցի հետ համատեղ, որ կալցի յուրացվի օրգանիզմի կողմից։ Ասեմ ձեզ, որ դա պետք է արվի աչ ու ձախ, պետք է անեն բոլոր մարդիկ, որոնց որ թվում է, դա չի։ Կան ոսկրի խտությունը ստուգման հստակ մեթոդներ, դենսիդոմետրիակա, հիմա արդեն Հայաստանում կան լաբորատոր ստուգման միջոցներ կալցի քանակի ոսկրի մեջ, այդ ստուգումները անցնելուց հետո, եթե կա իրոք կասկածամտություն, կա կասկածանքներ, կան ինչ-որ խնդիրներ կալցի հետ, նոր այդ ժամանակ նշանակվում են պրեպարատները, որոնք վնասակար չեն ընդհանուր առմամբ, բայց դեղորայքը մնում է դեղորայք։ Ինչպես որ շատերը իրենք իրենց նշանակում են կալցիում եւ գնում են դեղատներից, գնում են բավականին թանկարժեք ու խմում են, դա իմաստ չէ եւ շատ հաճախ ինքը անիմաստ ուղղակի անցնում է այդ ինքնաբուժումը ուղղակի։ Վիտամինսի ժամանակի եւ առողջության կորուստը։ Եթե պահեցիք կալորիկ գումար ծախսելուց առաջիկա հորերին, ավելի լավ կմտա։ Դվազագույնը մենք կբավականացնեմ, որպեսզի խաշի սեղան գցենք, այսպես անձնակազմով հավաքվենք, բայց խաշը չի սիրում, ասում են կին, կոնյակ եւ կենաց։ Դու քո կոնյակով ու կենացով կլինես հերվիսկը։ Մենք առողջության կենացը։ Այո, շնորհակալություն, որ եկաք։ Ոստիկաններից եւ բժիշկներից հեռու։ Բժիշկները թող լինեն մեր տաղավարում, մենք ասենք իրար հետ ուրախանանք, կատակներ անենք, դուք միայն այդպես առնչվեք բժիշկների հետ։ Իստեր ձեռքը կոտրվել է։
Բարի բախտաբար ոչ։ Շնորհակալություն, ավաստաստրոյքի բոլի նշաստը ստուջի։ Ես բուդուտ։ Մեր հյուրը շատ շփվող, հաճելի, լավ իր գործի գիտակ, բայց նրա այդ աշխատեք հանդիպեք այս պայմաններում, հեռուստացույցից, տաղավարում եւ այլն։ Այո, Իզբիրլյան աշխական կենտրոնի բժիշկ վնասվածքաբան Սահակ Սարիբեկյանն էր մեզ հետ այս առավոտ զրուցում տարատեսակ թեմաներ շուրջ, որոնք կապված են ոսկորների կոտրվածքների ու այդ ամենից խուսափելու հետ։ Շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն։ Առողջ եղեք, սիրելի հեռուստադիտողներ, եւ շարունակեք մնալ մեզ հետ։ Մենք կվերադառնանք քիչ ավելի ուշ։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ, թեման այնքան հետաքրքիր է, որը պետք է քննարկենք, որ նույնիսկ մի փոքր շտապող Լուսինեն, որովհետև նրան նաև ռադիո եթերում է սպասում, ոդկը ժողովրդական լեզվով ասած կախ գցեց, մանավանդ որ վնասվածքաբանը ասեց ուշադիր եղեք եւ մի շտապեք։ Այո, ռադիո լսողներից ներողություն խնդրելով, իմ եթերը թերևս արդեն սկսվել է, 5 րոպե է սկսվել, բայց ոչինչ, ես կմիանամ ձեզ, մինչ այդ մենք մեր հաջորդ հյուրերի հետ խոսենք, զրուցենք եւ հաջորդ թեման հետ քննարկենք, որը հիրավի շատ հետաքրքիր է, եւ այսպես մեր հյուրերն են Դասավանդիր Հայաստան, այսպես նախաձեռնության, այսպես ասենք, եթե պետք լինի նրան կուղեն, վերապատրաստման եւ աջակցման տնօրեն Անուշ Կոստանյանը, բարև ձեզ, եւ նույն այս նախաձեռնության մասնակից Զինա Ղուկասյանը, այսինքն մենք հիմա կասենք քիչ այս նախագիծը իրենից ներկայացում, բոլորս գիտենք, որ Հայաստանում մասնավորապես եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում առկա է խնդիր գյուղերում, հեռավոր մարզերում, նախ դատարկվում են այդ մարզերը, երկրորդը ուսուցիչների պակաս կա, խնդիր կա, որը մեծ խնդիր է։ Ինչ է իրենից ներկայացնում Դասավանդիր Հայաստանը, կարճ մեկնաբանեք։ Շատ լավ, երևի ներկայացնենք միանգամից մեր տեսլականը, մենք ուզում ենք տեսնել Հայաստան, որտեղ բոլոր երեխաները, անկախ նրանից, թե ինչ սոցիալ-տնտեսական պայմաններում են եւ որտեղ են ապրում, ստանում են հրաշալի կրթություն։ Դուք նշեցիք, որ կա մասնագետների պակաս։ Մենք ընտրում ենք երանդուն խելացի երիտասարդների, որոնք առնվազն 2 տարվա ժամանակահատվածով տեղափոխվում են գյուղ, որտեղ կա ուսուցչի կարիք, եւ երեխաների համար դառնում են այն լուսավոր հրաշալի ուսուցիչ, որի կարիքը երեխաները ունեն։ Շատ են արդյոք մեր գյուղերը հավանաբար հետազոտություններ արել եք եւ ունեք արդյունքներ, որտեղ կան ուսուցիչներ։ Այո, բոլոր մարզերում կան ուսուցիչների պակաս, դա ավելի շատ կախված է նաեւ հեռավորությունից, հիմնականում սահմանամերձ եւ հեռավոր գյուղերում պակասը շատ ավելի մեծ է։ Մենք փորձում ենք ըստ մեր հնարավորությունների աստիճանաբար դա լրացնել, բայց այժմ մոտ 35%-ում մեր մասնակից մասնակիցները աշխատում են, հիմա 5 մարզերում են։ Ովքեր են ձեր մասնակիցները։ Բոլոր այն երիտասարդները, որոնք սիրում են երեխաներին, որոնք ցանկանում են այս երկրում ինչ-որ բան դեպի լավը փոխել, կարող են դիմել, եւ ամենակարևորը պետք է լինեն առաջնորդներ իրենց էությամբ, այսինքն մարդիկ, ովքեր նախաձեռնող են, պատրաստ են կատարելագործվել եւ ցանկացած ռեսուրս օգտագործել ամեն մի երեխայի մեջ ներուժը բացահայտելու եւ զարգացնելու։ Մանկավարժական կրթությունը պարտադիր է արդյոք դասը։ Այդ շատ հետաքրքիր հարց է, որովհետեւ մանկավարժական կրթությունը պարտադիր չէ, եւ Զինաններ մասնակիցներից մեկն է, ով չունի մանկավարժական կրթություն, սակայն ուներ մեծ ցանկություն, ձգտում, շատ խելացի երանդուն է, եւ մենք էլ վերապատրաստում ենք մեր մասնակիցներին, ես կարող եմ կարճ ներկայացնել ինչպես, եւ Զինանն էլ կշարունակի երևի։ Հավատացնում եմ ծրագիր կա կարճ, եթե մարդիկ մանկավարժական կրթություն չունեն, բայց այլ մասնագիտություններ ունեն, ամեն մեկը հարում է որևէ, օրինակ ինժիները կարող է մաթեմատիկա, ֆիզիկա դասավանդել, բանասերը բնականաբար գրականության ուղղությունը եւ այլն։ Ուրեմն մենք ունենք ամառային ինստիտուտ կոչվող վերապատրաստման դասընթաց, որը տևում է ամռանը 6 շաբաթ։ Դա շատ ինտենսիվ ծրագիր է, այսինքն օր ու գիշեր մեր վերապատրաստման թիմը եւ մասնակիցները տեղափոխվում են որևէ մի վայր, եւ առավոտյան ժամը 8-ից մինչեւ 3:12-ը մենք աշխատում ենք, սովորում ենք բոլոր տեխնիկաները, եւ միևնույն ժամանակ ներառում ենք աշակերտների տարբեր մարզերից, որոնք անցնում են անվճար ամառային դպրոց։ Այսինքն մեր մասնակիցները սովորում են, հաջորդ օրը կիրառում են երեխաների հետ։ Իսկ մեր մասնագետները ամեն մի մասնակցին ուղղորդում են անհատական մոտեցում ցուցաբերելով, եւ ստացվում է, որ մենք անընդհատ կատարելագործվում ենք միասին։ Տանուշը ինչ դինամիկ ու հաճելի է, չէ՞, ամեն ինչ ներկայացնում, արդեն
Ես միջազգային հարաբերությունների ֆակուլտետն եմ ավարտել, ինչպես տեսնում եք, մանկավարժի որակավորում ունեմ։ Համարյա գուսակեցիք եւ հասարակագիտություն։ Եվ այդպես արդեն համալսարանի վերջին տարիներին ավելի ու ավելի է զգում, որ մենք իսկապես որակյալ կրթության կարիք ունենք, որ մեր գյուղերին աջակցության կարիք կա, եւ այդպես ի հաջողություն ինձ բարեբախտաբար տեսա կրթություն Հայաստան, դասավանդիր Հայաստան ծրագիրը եւ որոշեցի անպայման դիմել։ Այդպես դիմեցի եւ գնացի, որպեսզի հենց ես, հա, այդ փոփոխությունը մտցնեմ։ Այսինքն մենք հաճախ տեսնում ենք շատ ինչ որ խնդիրներ կան, բայց երբ որ տեսնում ես խնդիրը ու հասկանում ես, որ դու կարող ես լուծել, այդ պահին այդ ուժը քո մեջ գտնում ես ու ասում ես վերջ, ես այն մարդն եմ, ով պետքա գնա գյուղ, ով պետքա դառնա այն մասնագետը, որ այդ պահին չկա գյուղում։ Վերջապես, ի վերջո որ գյուղ գնաց։ Որ գյուղ գնաց էս բաժին ասա։ Բաժին հասավ Լեռնահովիտ գյուղը, Լորվա մարզումա նախա Լեռնային սրճան, հաշատ գեղեցիկ, շատ հաճելի վայր է, եւ այնտեղ արդեն 1.5 տարի է դասավանդում։ 2015 թվականից մինչեւ արդեն 17 թվական։ Ո՞նց է, հավ առաջին հանդիպումը դուք, ձեր ճամպրուկները, անհասկանալի, բայց ոգևորող նոր կյանքի սկիզբը, մանկավարժության, այսպես նոր ձեռնարկը, որ պիտի լիներ։ Այդ պահը ո՞նց Իրականում, երբ որ ինձ ասացին գյուղ Լեռնահովիտում ես, բացում եմ քարտեզը, նայում եմ Լեռնահովիտը, մի հատ կետա։ Լավ, շատ լավ, ու ոչինչ չգիտեի առհասարակ, հետո ձեր ասած ճամբրուկներս հավաքեցի, գնացի, առաջի առընչությունը շատ լավ եղավ իրականում, որովհետև գնացի հենց տնորենիս տուն, եւ այդպես շատ բարեհամբույր, շատ լավ ձևով ինձ ընդունեցին, տնորենս առաջարկեց գնալ իր տանը ապրել, այդպես բոլորը հետաքրքրված էին ինձանով, ես էլ բոլորով էի հետաքրքրված, ու բարեբախտաբար բավականին հեշտ անցավ այդ սկզբից։ Շատ հաճախ դուք երկուստ էլ նշեցիք, որ ակյալ կրթություն, այո, այո, այս եզրույթ հնչեց, բայց ցավոք սրտի մինչև դրան հասնելը մեր գյուղերում մենք ընդհանրապես կրթություն ստանալու խնդիր ունենք, տարական, հələ դեռ չհասնենք, դուք ուզում եք մաքսիմալը, դուք մաքսիմալիստ եք, այո, ունեք այդ երանդը, նկատում եմ, բայց եթե լուրջ խոսենք, նայես նախագիծը նոր չի նրանով, որ այլ մասնագետ պետք է դասավանդի, այսօր որոշ մասնագետներ ստիպված են 5 առարկա դասավանդել, չէ՞ դրոշ։ Շատ կարևոր խնդիր եք բարձրացնում, եւ նույնիսկ շատ ավելի վատ խնդիր ես կասեմ, կան գյուղեր, որտեղ երեխաները տարիներով առարկա չեն ուսումնասիրում, քանի որ չկա, օրինակ, անգլերեն լեզու։ Մեր մասնակից Անին ուղևորվել է գյուղերից մեկը, որտեղ տարիներ շարունակ երեխաները չեն սովորում անգլերեն։ Դա անարդար է երեխայի հանդեպ, որովհետև ամեն երեխա ուզում է երազել, ուզում է ձգտումներ ունենալ, ուզում է հասնել, բայց եթե նա չունի հնարավորություն սովորելու, որակը մի կողմ դրած, չէ՞, նույնիսկ եթե այդ ուսուցիչը ֆիզիկապես չկա, ինչպես կարող ենք մենք խոսել հավասար իրավունքների, կրթության մասին, եւ որակը նույնպես, այո, մի ուսուցիչ, եթե 5 առարկա է դասավանդում, ստիպված, որովհետեւ երեխաները չունեն ուսուցիչ, դա կրթության որակի վրա ազդում է։ Դրա համար մեր դեպքերում չունեն ուսուցիչ ոչ թե որովհետեւ չկա մասնագետ կամ չկա ուսուցչի պակաս, կա, այլ ուղղակի այդպես կարելի ասել խորամանկ քայլ է արվել, ուղղակի եղած մասնագետը մի քիչ ավելի զգալի, հա, շոշափելի աշխատավարձ ստանա, քան 1000 դեպք պատճառները բազմաց զան են շատ, թե սոցիալ տնտեսական եւ այլն, սիստեմատիկ համակարգային խնդիրներ մենք շատ ունենք, բայց փաստը մնում է փաստ, երեխան պետք է ստանա այդ կրթությունը։ Լավ, եկեք ասեմ։ Գոնե, գոնե մինիմալը պետք է ստանա, գոնե ուսուցիչ պիտի լինի, կապչունի իջ, բայց մեր ուսուցիչները մաքսիմալ են իրեն տալիս, ես դες հաջողացնում եմ։ Ամեն դեպքում այսպես օրակենք, ձեզ տեսնելով, պատկերացնելով մյուս մարդկանց, ովքեր որ անդամագրվում են, մարդկային յուրահատուկ տեսակ պետք է լինի, որ որոշակի, ես չակերտներում ասեմ, իր հոգու համար արկածի է գնում, բացի աշխատանքը, մենք բոլորս երբեմն այդքան մարդ է անգլերեն լեզվով ինստիտուտները ավարտում, քեզ
սպիտանից գալը մի ուրիշ երջանկությունը, թեկուս երկու տարով, թեկուս այսպիսի տարբերակով, սա մենք անում ենք նաև մեզ համար, մի քիչ էգոիզմ կա դրա մեջ, որովհետև դու ստանում ես այդ դրական բաները, ինչ պայմաններ է ապահովում այս մարդկանց համար, կդերեք ինչ աշխատավարձեք ստանում։ Աշխատավարձ, թե կամավորական սկզբունքով։ Չէ, կամավորական սկզբունքով չէ, որովհետև մենք իհարկե հասկանում ենք, որ կան ծախսեր, որոնք պետք է մասնակիցը հոգա։ Յուրաքանչյուր մասնակից տեղափոխվում է գյուղ, որտեղ դասավանդում է։ Բնականաբար պետք է բնակարան վարձի, կոմունալ ծախսեր, տրանսպորտային հարցեր, սնունդ եւ այլն։ Քանի որ աշխատավարձը մեր պետական գյուղերում մանավանդ, հա, բավականին ցածր է, դասավանդիր Հայաստանը լրացուցիչ դրամական օգնություն է տրամադրում, որը որ օգնի հոգալ այդ ծախսերը։ Աշխատում եք աշխատավարձով։ Այո, տեղավորվում եք աշխատանքի, սա աշխատանք է։ Բավականին դժվար, բայց միևնույն ժամանակ բավականին ոգևորող, բայց այո, իրենք վարձատրվում են, որպեսի մինիմալ իրենց ծախսերը կարողանան հոգալ։ Ծրագիր իրականացվում է համապատասխան նախարարությունների մենք ունենք հուշագիր նախարարության հետ, կրթության եւ գիտության, եւ իրենք մեզ աջակցում են։ Նաեւ մենք հույս ունենք, որ մեր համագործակցությունը գնալով էլ ավելի կամրանա եւ միասին նոր նախաձեռնություններ կսկսենք։ Այո, նախարարության հետ շատ ջերմ հարաբերություններ ունենք եւ ժամանակին կար այսպիսի բան, զինծառայության այլընտրանքային տարբերակներից մեկը համարվում էր հենց դասավանդումը։ Տարբերակ էր, որը երկու կողմերի համար էլ շահական էր, կային մարդիկ, ովքեր գիտությունից չէին ուզում կտրվել եւ ստեղծված չէին այդպես զենք բռնելու եւ այդ տեսակի ծառայություն, ծառայում էին իրենց ձևով։ Կա դա, թե չկա։ Առայժմ չէ, բայց հույս ունենք, որ այդ ուղղությամբ հայելեց ձեռնարկվեն, որը նախկինում գործում։ Որովհետեւ ուզում եմ ասել, որ մեզ մոտ ի ուրախություն մեզ տղաների քանակը նաեւ շատ է, մեզ մոտ մի փոքր, հա, կեսից քիչը տղաներ են, եւ դա նույնպես շատ ոգևորում է, գիտեք, յուղի երեխաներին, որովհետեւ իրենք սովոր են, որ հիմնականում կանայք են, 1000-ից մեկ կհանդիպես տղամարդուց։ Իսկ երբ որ գալիս է երիտասարդ երանդուն տղամարդ, ով իր օրինակը նաեւ, հա, կիսում է մնացած երեխաների հետ եւ մանավանդ տղա երեխաների հետ, շատ մեծ ոգևորություն է, եւ մենք ճիշտ ասած քաջալերում ենք տղաներին, ընտրեք ուսուցիչ լինելը որպես մասնագիտություն։ Ենթադրում եմ, ավելի շուտ էսպես հասկացա, որ ծրագիրը 2 տարի տևողություն ունի։ Այո, ինչ է կատարվում ուսուցիչների հետ 2 տարի հետո։ 2 տարի հետո մենք իհարկե հույս ունենք եւ մենք ոգևորում ենք, որպեսի մեր ուսուցիչները կամ մնան դպրոցում, կամ գոնե իրենց մասնագիտական ուղին շարունակեն կրթության բարելավման ոլորտում, որովհետեւ խնդիրները շատ են եւ իրենք պատրաստ են այդ խնդիրներին լուծումներ առաջարկել, բայց նրանք ազատ են ընտրելու այն ուղին, որը իրենք ցանկանում են։ Այսինքն 2 տարի հետո ձեր ֆինանսավորումը նրանց աջակցությունը դադարում է։ Այո, դադարում է։ Եթե ցանկանա հիմա մեր հյուրը, հա, Զինան ցանկանա մնալ այնտեղ, ապա ինքը դպրոցի աշխատա։ Կարող է ամուսնանալ, մնալ այնտեղ։ Կարող է։ Այսպիսի պատմություններ են ազատ չեն բացառում։ Իդեպ մեզ շատ են ասում անավանդ մեր աղջիկներին, որ պահելու ենք, էլ չենք տալու։ Գիտեք, չիմ աշխատում, այդ բազմաթիվ ֆիլմեր, հա, որտեղ տարբեր հերոսներ գնացել են իրենց գործունեությունը, տարբեր ծրագրեր, հիմա դրանց անունը կոչում ենք ծրագրեր, որտեղ գնացել են այսինչ գյուղ բժիշկ լինելու, ուսուցիչ լինելու եւ շատ գեղեցիկ պատմություններ կան։ Զինա, այս լավ գյուղում մնալը մի կողմ դնենք, մանկավարժ կմնաք թե չէ։ Սա առաջտային հարցն է դեռ։ Հարցին մի քիչ ուրիշ ձևով մոտենամ, հա, մանկավարժ ոչ որպես ուսուցիչ, հա, մի բան էլ բարձր, մարդ, ով աշխատում է երեխաների համար, մարդ, ով ուզում է երեխաների լավը ու ուզում է տեսնել այդ փոփոխությունը, երեխաների կատարելագործումը։ Այդ մասով անպայման, ինձ թվում է, ամբողջ կյանքում իմ մեջ դա կրելու եմ, հա, որովհետև նայեք, շատ խոսեցինք ծրագրի մասին, ինչ է տալիս դա երեխաներին, նաև նշեմ, որ սա մի կետ է, որտեղ այդ ալտրուիզմը եւ էգոիզմը խաչվում են, այսինքն մի կողմից դու երեխաներին ես օգնում, բացն ես լրացնում, որակյալ կրթություն ես տալիս, մյուս կողմից ինքդ ուժեղանում ես, ինքդ նոր գիտելիքներ ես ունելու։ Մեկում, որը կատակերգական է, այնտեղ մի աղջիկ կար, որ փորձում էր ալտրուիզմի ինչ որ դրսևորում գտնել, բացարձակ մաքուր, հա, հետո հասկացա, որ այդպիսի բան չկա, ինչ էլ անում ես, մի փոքր շատ մոռանում է, հա, չկա գոյություն ճունի, զուտ քո կատարելագործման համար, բայց որովհետև շատ մեծ փորձառություն է իսկապես տալիս ու ամեն ոլորտով, հա, սկսած գիտելիքներից, երեխաների հետ շփումից, նաև գիտեք, երբ որ դուք ասեցիք, հա, երբ որ դու լավ բան ես անում, նաև այդ կարևորությունը զգալը քո արած գործի, նաև այդ գաղափարը ունենալու քո արժե կանալը, որ քայլ առ քայլ գնում եք
այն տեսլականի իրականացմանը, որ ունի դասավանդիր Հայաստանը, այդ ամենը շատ մեծ նաև հոգևոր է։ Գիտակից մարդը, եթե օրը անցնում է, երկրորդ օրն է անցնում, երրորդ ու հասկանում է, որ իր գոյությունը այս աշխարհի երեսին արդարացված չէ ու նույնիսկ որևէ մորեխի օգնություն նա չի տվել, այսինքն նույնիսկ միջատը կարող էր ապրել առանց քեզ այդ երեք օրերի ընթացքում, դու հասկանում ես, որ ծանր բեռ է գալիս, բայց դա պետք է գիտակցել, հասկանալ, զգալ, իսկ որ զգում ես, արդեն բարդ է։ Քանի զգում ես, ուրեմն մի բան հաստատ լավ կան է, սովորաբար խնդիրն այն է, որ չեն զգում այդպեսի մարդիկ։ Ես մեկ նշում կուզեի անել, Զինան շատ ճիշտ նշեց, որ սա նաև մեր մասնակիցների համար զարգացման ճանապարհ է, և մենք այդ երկու տարին անվանում ենք առաջնորդության զարգացման ծրագիր, որովհետև նախ ամիսը մեկ անգամ բոլոր մասնակիցները գալիս են Երևան իրենց գյուղերից, և մենք անում ենք փորձի փոխանակում, և անպայման հրավիրում ենք նաև մասնագետներ ոչ միայն կրթական ոլորտից, այլ մի շարք կորպորատիվ նաև ոլորտներից, որոնք մասնակիցներին փոխանցում են ավելի պրակտիկ դիտելիքներ։ Մոտավորապես դիտանում հետո տարբեր հյուրեր, տեսպաներ, տարբեր կազմակերպությունների ղեկավարներ գալիս են և իրենց կոնկրետ պրակտիկ առաջնորդության դիտելիքներ են փոխանցում, որպեսի հետագայում իրենք նույնպես միգուցե վաղը Զինան հիմնադրում է իր հասարակական կազմակերպությունը։ Մենք ուզում ենք վստահ լինել, որ մեր մասնակիցները պատրաստ են ծրագրի ավարտից հետո անել իրականություն դարձնել ցանկացած նախագիծ, որ իրենց մտքով կանցնի, այդ ընդդությունները ունեն։ Զինայդ, ես սպասում եմ, որ նա կարող է հասարակական կազմակերպությունը հիմնադրել։ Աղջիկ, շնորհակալություն, որ եկաք, ոնց դիմենք ձեր ընկերությանը, եթե վերջում որոշեք։ Չէ, եթե կան հեռուստադիտողներ, որ ցանկանում են մասնակցել։ Ում դիմենք։ Դիմենք։ Ահա, շատ լավ։ Մեծ ուրախությամբ ուզում ենք հայտնել, որ հիմա մեր հավաքագրման փուլը բաց է, այսինքն բոլոր ցանկացողները, ովքեր առնվազն ունեն բակալավր աստիճան համալսարանում, կարող են դիմել մեր ծրագրին, այցելեք մեր վեբ կայք teachforarmenia.org, մեր Facebook-յան էջ նույնպես հարցերի դեպքում կարող եք դիմել, հայտադիմումը կա օնլայն, լրացնում եք, և մենք կապ ենք հաստատում ձեզ հետ տեղյակ պահելու հետագա քայլերի մասին, մինչև հունվարի վերջ մեր առաջին փուլը հավաքագրման բաց է, սակայն ունենք մի քանի փուլ, այսինքն մինչև ապրիլի վերջ դու կարող եք դիմել, իհարկե ինչքան շուտ դիմեք, այդքան շուտ կիմանաք արդյունքները։ Նոր ուսումնական տարվանից գործի անցնելու։ Այո։ Հաջորդ տարվա սեպտեմբերից։ Ես 40 տարվա մանկավարժ եմ եւ գիտեմ, որ ճշմարտությունից հետաքրքիր ձեր ծնողները ինչպես արձագանքեցին իրենցից հեռու գտնվելու այդ փաստը, որոշումը։ Սկզբից անսպասելի էր։ Իհարկե փորձում էին ինչ-որ այլ տարբերակներ առաջարկել, բայց երբ որ զգացի, որ իրոք հաստատակամ եմ և որոշել եմ, արդեն աջակցեցին, առավել եւս երբ որ եկան ինձ այցելության, տեսան գյուղը, տեսան երեխաներին, հիմա 100% աջակցություն ունեմ, եւ նաեւ ես միշտ իմ աշակերտների մասին բոլորին, այդ թվում նաեւ իմ ծնողներին պատմում եմ, տարբեր եւ հաջողությունների մասին։ Դա մասնագիտական, բոլոր ուսուցիչների խնդիրն է, ուզում ես գալ դնել անընդհատ, Մածունը, Թումանյանի գործերը, բնությունը, լավ, գնացինք, ես դարձեմ անդամագրվելու, շնորհակալություն, բարեկամներ, մեր հրաշալի հյուրերին ճանապարհ ենք։ Յարապ, տեսներ, ինչ ես դասավանդելու։ Ես? Հաղորդավարություն։ Ոչ, օրինակ, վերհիշեմ, ով դիպլոմ չունի, ճարտարագետը ինչ կարող է, կգնանք վերհիշենք մաթեմատիկան, ֆիզիկան, ինչու՞ որ, բայց ճարտարագիտական ուղացում, գյուղատեսության, բուսաբուծություն, դասավանդել, կգտնենք մի բան, երկ, ի վերջո, ես պալիտրան առաջարկեմ այն առարկաների, որոնք կարող եմ արդ, դու ինչ ես դասավանդել։ Ես պատմություն եմ դասավանդել, այդպես էլ կարող եմ շարունակել։ Բայց ու մանկավարժ չես։ Բայց ես մա աշխատել եմ։ Հա, բայց ես էլ եմ աշխատել։ Լավ, տեսեք, սկսեց, մեր մրցույթը սկսեց արդեն, ով կանցնի որ գյուղ, եւ ինչ կդասավանդի։ Մի բան ընդհանրապես ավելացնեմ, մենք նաեւ ունենք արտադասարանային խմբակներ, որոնք շարունակական դասարանային գյուղատնտեսությունը եւ ձեր աշխատանքը ամեն ինչ կարող է։ Սկսում է Բադալյան, Անուշ Կոստանյան եւ Զինա Ղուկասյան։ Այսքանը։ Այո, իմ հյուրերն էին։ Մենք ես հրապարակեցին գրանք որոշել ենք։ Հաճելի հանգստյան օրեր ենք ձեզ մաղթում, բայց նաեւ առավոտյան իհարկե եթերում կլինենք, թե մենք, թե մեր գործընկերները, այնպես որ սկսեք առավոտը երկիր մեդիայի հետ եւ շարունակեք այն բարձր դրամատուրգությամբ։ Ցտեսություն։ Մինչ հանդիպում։